Ժողջյան, ողջում եմ բոլորին իմ ալիքում, նկարում եմ ձեր համար տեսանյութ կապված մրցույթի հետ, շատերդ եք սպասել ես մրցույթին, սա առաջի մրցույթնա, հիշեսնեմ, որ իմ ալիքում գրինեն ես տարի երկու մրցույթ, նոր տարվա կապակությամբ, առաջինը սայա կապված Alliance Trading կայքի հետ եւ երկրորդը արդեն հենց իմ ալիքի բաժանորդների համար առանձին 10000 դրամ կխաղարկեմ, հիմա խաղարկում եմ 3000 ռուբլի իմ թիմի մասնակիցների համար, ով միացել է մեր թիմին Alliance Trading կայքում եւ աշխատում է գումար, դու կարաք ստանաք սենց հավելյալ բոնուսներ։ Ես իմ Instagram-յան անձնական էջում եմ կստացի դրել այդ պոստը, այտենց որոշեցի անել, ձեզնից ընդհանրապես գնալու է մասնակցելու համար, հա, կանոններն են ներդրում անել մինիմում 500 ռուբլի ես կայքում, Alliance Trading կայքում եւ իմ link-ով։ Եթե դուք դեռ չեք արել, կարաք անեք, հնարավորություն ունեք կատարելու այդ ամեն ինչը միջև դեկտեմբերի 30-ը, եւ դեկտեմբերի 30-ին հենց ես կխաղարկեմ այդ 3000 ռուբլին, այստեղ ասում եմ ռուսերենով եմ գրել, որովհետեւ իմ ռուսական աուդիտորիան էլ է մասնակցելու, ոնց որ կարաք ակտիվ լինեք, մասնակցեք եւ ստանաք հավելյալ բոնուսներ իմ կողմից։ Ասում եմ, որ այս մրցույթը կիրականանա 30 դեկտեմբերի այս ամսվա, այև կլինեն 6 հաղթողներ, որոնք կստանան 500 ռուբլի ամեն մեկը իրենց Kiwi, Payeer-ի կամ Իդրամի կամ էլ բանկային քարտի վրա միանգամից։ Ես դա փոխանցելու եմ, ինքս եմ փոխանցում ամեն ինչ, մասնակցելու համար ձեզնից ընդհանրապես գնում եմ ռեգիստրացիա լինեք այս կայքում, եթե արդեն ռեգիստրացիա եք եղել եւ կատարել եք արդեն ներդրում 500 ռուբլի եւ ավել, ուրեմն դուք մասնակցում եք, ձեզնից ընդհանրապես գնում եմ մտնել իմ Instagram-ան էջ, դնել լայք այս լինքի տակ եւ կոմենտներում գրել ձեր լոգինը ու գրում եք մասնակցում եմ։ Օրինակ իմ լոգիննա Interpro, ցած գրում եմ Interpro եւ առանձին գրում եմ օրինակ հայերենով կամ անգլերենով լատինատար էլի մասնակցում եմ։ Վերցնում եք ապուբլիկաված եւ վերջ, այդ ձեր կոմենտը ստեղ միշտ լինելու է, Instagram-ը այնպես պրոբլեմներ չունի կոմենտների հետ, YouTube-ում է ուզում անի, ուղղակի YouTube-ում ինչ պրոբլեմներ ունի կոմենտարիաների հետ, կոմենտների կեսը չի հասնում դեռ, դրա համար Instagram-ը որոշեցի անեմ այս անգամ, այնպես որ հանգիստ կարաք մասնակցեք, ով էլ դեռ չի միացել մեր թիմին, անպայման կարաք ռեգիստրացիա լինեք, դեռ ժամանակ կա, ամսի 16-ին այսօր, եվ կարաք մասնակցեք, ստացի իմ թիմը շատ ահավոր լավ ակտիվ աշխատում է, ընդամենը մնացել է $901 ամբարոտ հավաքեմ եւ ես կստանամ այդ $50 պրեմիան, թիմըս արդեն կատրել է 117000 ռուբլու ներդրում։ Երևի վсё կայքի մասին ունեմ տարբեր տեսանյութեր, կարաք նայեք իմ YouTube-ն ալիքում, որպեսզի բաժ թողնեք, հետևեք ալիքին, բաժանորդը գրվեք և իհարկե մասնակցեք այս խաղարկությանը, ինչու՞ չէ, 500 ռուբլի ավել գումար ունեցեք, դա մոտավորապես 3000-ից 3500 դրամ է գալիս, արդեն դուք եք ընտրելու, եթե դուք հաղթող լինեք, դուք եք ընտրելու ես գումարը ուր փոխանցեմ, Kiwi, Payeer-ի, բանկային քարտի կամ Իդրամի վրա։ Երևի թե всё, դնում ենք լայքեր, գրեք կոմենտներ, դուք գաձես թե ոչ, կանամ էլի խաղարկություններ եւ սպասեք նաև երկրորդ խաղարկությանը, որի մասին երևի կարող կամ այսօր էլի կհայտնեմ։ Միացեք link-ը ես Instagram-ն ես նկարի, ես post-ի կթողնեմ նկարությունների բազում, միացեք, կապ չունի ձեր անձնական էջը Instagram-ի թե fake-ը, ամենակարևորը դուք մասնակից լինեք եւ իմ թիմում լինեք։ Ոնց ստուգել, սխում եք ref program-ը եւ այստեղ դուք referral-ում, referral բաժնում պետք է ձեր մոտ լինի Interpro իմանում։ Եվ արդեն վերջ, դուք մասնակցում եք, ձեր լոգինը գրում եք իմ ես Instagram-ան post-ի կոմենտերում եւ վերջ, դուք արդեն մասնակցում եք։ Հաջողություն եմ աղթում բոլորից, սպասեք նոր հետաքրքիր վիդեոների։ Միշտ նոր հանդիպում։